Եթերում պաշտպանության, նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության զինուշ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն է բարև ձեզ։ Նախ ներկայացնենք պաշտոնական լրահոսը։ Այսպես, հունվարի 13-ից Հայաստանի Հանրապետությունում է գտնվում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Պաշտպանության Նախարարության արտաքին կապերի գրասենյակի պետի տեղակալ գեներալ-մայոր Ցի Գովեի գլխավորած պատվիրակությունը։ Այսի շրջանակում կայացած հանդիպումները մեկ տեսաշարով։ Այսի ծրագրի շրջանակներում հունվարի 13-ին Չինաստանի Պաշտպանության Նախարարության պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարությունում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Պաշտպանական Քաղաքականության ու Կադրերի և Ռազմական Կրթության Վարչությունների պետերի հետ հանդիպման ընթացքում քննարկվել են երկկողմ ռազմական համագործակցության ներկայացումն ու զարգացման հեռանկարները։ Պայմանավորվածություններ են ձեռք բերվել ռազմական կրթության, թիկունքային ապահովման, ռազմատեխնիկական և այլ ոլորտներում համագործակցության զարգացման ուղղությամբ։ Քննարկումների արդյունքներն ամփոփվել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանի հետ հանդիպման ընթացքում։ Բարձր գնահատելով հայ-չինական ռազմական համագործակցության զարգացման ընթացքը, Դավիթ Տոնոյանը կարևորել է պաշտպանության ոլորտում համագործակցության առկա ներուժի լիարժեք օգտագործումը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Պաշտպանական Քաղաքականության Վարչության պետ Լևոն Այվազյանն ու Չինաստանի Պաշտպանության Նախարարության արտաքին կապերի գրասենյակի պետի տեղակալ գեներալ-մայոր Ցի Գովեյը ստորագրել են երկկողմ ռազմական և ռազմատեխնիկական համագործակցությանը վերաբերող համաձայնագիր։ Չինաստանի Պաշտպանության Նախարարության պատվիրակությանն ընդունել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարար Սեյրան Օհանյանը։ Կողմնակցություն հայտնելով բանակցությունների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների վերաբերյալ, Սեյրան Օհանյանը համոզմունք է հայտնել, որ հայ-չինական երկկողմ ռազմական համագործակցությունը զարգացման լայն հեռանկարներ ունի։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարությունում հունվարի 9-ին տեղի ունեցավ նախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմի խորհրդակցություն։ Նշենք, որ խորհրդակցության ընթացքում ամփոփվեցին ազգային բանակի 2011 թվականի գործունեության արդյունքները, ինչպես նաև նախանշվեցին 2012 թվականի անելիքները։ Բացելով խորհրդակցությունը, Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մինչ 2012 թվականի խնդիրներին ու անելիքներին անդրադառնալը ներկայացրեց 2011 թվականին կատարված աշխատանքների արդյունքները։ Ըստ Սեյրան Օհանյանի, 2011 թվականը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար հաջողությունների պահպանման և թերացումների նվազեցման տարի էր։ Զինված ուժերը պատվով են կատարել իրենց մարտական խնդիրները։ Արդիական սպառազինությամբ համալրման, միջազգային ռազմական համագործակցության խորացման, ռազմակրթության ոլորտում բարեփոխումների շնորհիվ զինված ուժերի մարտունակությունը 2011-ին ավելի է բարձրացել։ Զինված ուժերի ստորաբաժանումները ազգային և միջազգային զորավարժությունների ընթացքում կատարելագործել են մարտի վարման հմտությունները։ Խորհրդակցության ընթացքում Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ներկայացրեց նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 2012 թվականի գերակա խնդիրները և հիմնական անելիքները։ Ի դեպ, այդ խնդիրներն ու անելիքներն արտացոլված են նաև Պաշտպանության նախարարի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի անձնակազմին ուղված 2012 թվականի տարեմուտի ուղերձում։ Որպես 2012 թվականի գերակա խնդիրներ, նախարար Օհանյանն առանձնացրել է ռազմակրթության, ռազմական արդյունաբերության և զինված ուժերում կարգապահության բարձրացման հարցերը։ 2012-ը առատ է լինելու նաև բանակային միջոցառումներով։ Օրեր անց մենք կտոնենք ազգային բանակի կազմավորման 20-րդ տարեդարձը։ Տարեդարձ, որ անցած տարիներն իմաստավորելու և հաստատուն քայլերով առաջ շարժվելու առումով տոնական տրամադրություն ու պատասխանատվություն է ներշնչում յուրաքանչյուր զինծառայողի։ 2012-ին բացի ներբանակային տարաբնույթ զորավարժություններից նախատեսված է նաև, որ մեր ստորաբաժանումները կմասնակցեն միջազգային մի շարք ստուգատեսների։ Ինչպես նախորդ տարի, այս տարի ևս բանակը կառաջնորդվի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստությանը նոր որակ պաշտպանական բարեփոխումներին հաստատուն ընթացք կարգախոսով։ Տարին էլ հայտարարված է մարտական վարպետության մակարդակի բարձրացման տարի։ Խորհրդակցության ավարտին էլ պաշտպանական գերատեսչության ղեկավարը առանձնահատուկ շնորհակալություն հայտնեց պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի ստորաբաժանումների այն աշխատակիցներին, որոնց պատշաճ ծառայության արդյունքում արձանագրվել են զինված ուժերի 2011 թվականի հաջողությունները։ Ես պարզապես մարդկային հասարակ շնորհակալություն բառն եմ ուզում արտահայտել մեր կենտրոնական ապարատի ողջ անձնակազմին, ցանկանալ հաջողություններ, ցանկանալ, որպեսզի 2012 թվականը մենք միասնական աշխատանքով համերաշ մթնոլորտում հասնենք հաջողություններ, և ես ուզեի, որ 2012 թվականը մեր կյանքում, զինված ուժերի կյանքում լիներ բեկումնային բոլոր առումներով։ Այդ
ամենի համար պետք է կրկնաջան աշխատանք։ Այնպես անենք, որ հասարակությունը մեզ ինչպես պատերազմի ժամանակ ընտրել է, այնպես էլ այսօր ընտրի որպես լավագույն կառույց, որի հետևից կարելի է գնալ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Պաշտպանության նախարարի հրամանով օրինակելի ծառայությամբ աչքի ընկած մի խումբ զինծառայողների և քաղաքացիական հատուկ ծառայողների հայտարարվեց շնորհակալություն։ Ոմանք էլ արժանացան գերատեսչական մեդալների ու պատվոգրերի։ Այս շաբաթ հունվարի 10-ին զինված ուժերում մեկնարկեց ձմեռային ուսումնական փուլը։ Այդ կապակցությամբ զինված ուժերի զորամասերից մեկում կազմակերպված հանդիսավոր միջոցառմանը ներկա է եղել նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հունվարի 10-ին հանդիսավոր պայմաններում մեկնարկեց զինված ուժերի 2012 թվականի առաջին ուսումնական փուլը։ Այդ կապակցությամբ զինված ուժերի զորամասերում անցկացվեցին ուսումնական փուլի մեկնարկն ազդարարող հանդիսավոր միջոցառումներ։ Նոր ուսումնական փուլի կապակցությամբ զինանձնակազմին շնորհավորելու նպատակով զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը ներկա գտնվեց ազգային բանակի ստորաբաժանումներից մեկում անցկացված հանդիսավոր արարողությանը։ Համոզմունք հայտնելով, որ մեկնարկած ուսումնական տարին ոչ միայն կամրապնդի նախկինում ձեռք բերվածը, այլև առավել կբարձրացնի զինված ուժերի մարտունակությունը, գեներալ գնդապետը զինծառայողներին մաղթեց նորանոր նվաճումներ, ձեռքբերումներ և հաջողություններ։ Դիմելով զորամասի զինծառայողներին, Յուրի Խաչատուրովը նկատեց, որ հակառակորդի հնարավոր ոտնձգությանը հակազդող միակ զսպաշապիկը հայկական զինված ուժերի մարտական պատրաստության բարձր աստիճանն է։ Ըստ այդմ յուրաքանչյուրի սպարտքն է միացյալ ուժերով ուսումնական գործընթացը ծառայեցնել ի նպաստ ազգային բանակի մարտունակության հետագա բարձրացման։ Իսկ դա, ինչպես նշեց գեներալ գնդապետը, անվերջ գործընթաց է, որի հանրագումարն ու վերջնական գնահատականը պայմանավորված են յուրաքանչյուր զինծառայողի անհատական մարտական պատրաստությամբ։ Գլխավոր շտաբի պետը նշեց նաև, որ իր ուսումնական փուլի առաջին օրն այդ զորամասում դիմավորելը պատահական բնույթ չի կրում, քանի որ պատերազմական գործողությունների վերսկսման դեպքում այս ստորաբաժանման զինծառայողներն առաջին օրվանից և հետ մարտական գործողություններ են իրականացնելու թե հակառակորդի հետ շփման գծում, թե նրա թիկունքում։ Անցնող շաբաթվա ընթացքում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը եղավ նաև սահմանային հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում, հետևեց ուսումնական փուլի առաջին օրերին անցկացվող պարապմունքներին։ Դրանցից կարևորագույնը, ինչ խոսք մարտական տագնապի ազդարարման դեպքում զինանձնակազմի կողմից պահանջվող անհրաժեշտ քայլերի գործնական իրականացումն է։ Եվ եթե առաջին երկու օրը տագնապի բերման գործողություններն իրականացվել էին ջոկի, իսկ այնուհետև արդեն դասակի և վաշտի շրջանակներում, ապա երրորդ օրը վերոհիշյալ գործողությունները անցկացվեցին արդեն գնդի կազմով։ Գնդի հերթապահի կողմից տագնապի ազդանշան ստանալուց վարկյաններ անց ստորաբաժանումը հանվեց մարտական տագնապով։ Անցկացվեցին մարտական պատրաստության ծրագրով հաստատված միջոցառումները, որոնց շրջանակներում գունդը հաշված ռոպեների ընթացքում լքեց մշտական տեղակայման վայրն ու տեղափոխվեց կենտրոնացման շրջան։ Հարկ է նշել, որ տագնապին ընդգրկված էին նաև ստորաբաժանումը վերջերս համալրած նորակոչիկները, որոնց համար սա առաջին նմանաբնույթ գործնական պարապմունքն էր։ Ուսումնական տագնապին էլ հաջորդեց խորհրդակցությունը, որին ներկա էին նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Արշալույս Փայտյանը, երրորդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալ մայոր Լևոն Երանոսյանը և այլ բարձրաստիճան սպաներ։ Ամփոփելով գնդի ուսումնական փուլի առաջին օրերի արդյունքները, Յուրի Խաչատուրովը փաստեց, որ ստորաբաժանման տարբեր օղակներում ներգրավված զինծառայողների միջև ձևավորվող փոխհամագործակցության հիմքերը կարող են ամրանալ միայն այս օրինակ գործնական պարապմունքների արդյունքում։ Խորհրդակցության ընթացքում գլխավոր շտաբի պետը տվեց նաև անհրաժեշտ ցուցումներ, հանձնարարականներ, որոնց կատարմանը գնդի անձնակազմը պետք է ձեռնամուխ լինի շուտափույթ կերպով։ Հունվարի 10-ին Պաշտպանության բանակում նույնպես մեկնարկեց 2012 թվականի բանակային ուսումնական տարվա ձմեռային փուլը, ներկայացնում են Արցախի մեր գործընկերները։ 2011 և նախորդ տարիների դրական ողջ փորձը ուսումնասիրվել է հանգամանորեն։ Հաշվի են առնվել այն բաստողումներն ու թերացումները, որոնք այս կամ այն պատճառով տեղի են գտել նախորդ փուլերի ընթացքում, և ըստ այդմ պլանավորվել է անելիքների այն ամբողջ ծրագրային համալիրը, որը ուղենշային կլինի 2012 թվականի համար։ Մենք ուսումնական փուլն լուրջ նախապատրաստվել ենք, ուսումնանյութական բազան լրիվությամբ պատրաստել նոր ուսումնական տարվան, ինչպես պարազունությունը, ռազմական տեխնիկան, այնպես էլ հրաձգարանները և մնացած այն բոլոր նյութական միջոցները, որը նպաստելու են մարտական պատրաստության բարձր մակարդակով անցկացմանը։
Եվ առիթիցուկտորը ուզում եմ պաշտպանության բանակի ողջ ազնակազմի շնորհավորել նոր ուսումնական տարվա արդյոք, ցանկանալ որպեսզի այն խնդիրները, որոնք առաջադրել են զորամասերը իրենց առջև, կարողանան իրականացում դարձնել, որպեսզի բանակը միշտ լինի մարդունակ։ Ուսումնական տարվա նախապատրաստական միջոցառումները բազմաբնույթ էին, կազմակերպել և անցկացվել հավաքներ, ցուցադրական և ուսումնամեթոդական պարապմունքներ, ռազմական տեխնիկան և սպառազինությունը, ուսումնանութական բազան թարմացվել և բերվել են պատշաճ վիճակի։ Առաջիկա ուսումնական և մարտական առաջադրանքների կատարմանը զինծառայողները պատրաստ են նաև հոգեպես և առաջին օրերի պարապմունքներին մոտենում էին գիտակցաբար։ Ուսումնական տարվա առաջին օրերին անձնակազմի հետ անցկացվեցին հասարակական պետական պատրաստության պարապմունքներ և մարտական պատրաստականության մարտավարաշարային համալիր մարզումներ, ջոկի, դասակի, վաշտի, գումարտակի, իսկ վերջին փուլում նաև զորամասի կազմով։ Նշված միջոցառումների ընդհանուր նպատակն էր յուրաքանչյուր զինծառայողի ուսուցանել այն խնդիրները, որոնք պետք է իրականացվեն մարտական հաշվարկի համաձայն զորամասը մարտական պատրաստականության տարբեր աստիճանների բերելու դեպքում։ Առանձնահատուկ ուշադրության էին արժանանում հատկապես նորակոչիկները, որոնց համար նման միջոցառումները առաջին անգամ են։ Իսկ առավել փորձառու զինվորականների համար այն իմացածը վերհիշելու և գիտելիքները հարստացնելու հերթական հնարավորություն էր։ Վերջին փուլում զորամասերը բերվեցին բարձր աստիճանի մարտական պատրաստականության վիճակի և անցան դրանից բխող գործողությունների իրականացմանը։ Կենտրոնական ենթակայության զորամասերից մեկում գործընթացը վերահսկում էր բանակի հանձնաժողովներից մեկը, պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ մայոր Լևոն Մնացականյանի ղեկավարությամբ։ Նշենք, որ զինծառայողները հաջողությամբ և սահմանված ժամկետներում կատարեցին նախատեսված միջոցառումները, դրանով իսկ ցույց տալով, որ նախորդած պարապմունքները արդյունավետ էին և նպատակային։ Խնդիրները բավականին շատ են և բազմաբովանդակ։ Իհարկե, հիմնական խնդիրը լինելու է երկրի անվտանգության ապահովումը, մարտական հերթապահության կազմակերպումը, որի ընթացքում ինքնաբավ պիտի կատարվի ինչպես հրամանատարների պատրաստությունը, շտաբների պատրաստությունը, ստորաբաժանումների ներդաշնակգործությունը տարբեր պայմաններ։ Ընթացքի մեջ է բանակային 2012 թվականը։ Նոր ուսումնականի սկիզբը արդյունավետ էր և դատելով առաջին շաբաթվա պարապմունքների հաջող մեկնարկից, կարող ենք իրատեսորեն հուսալ, որ այն կունենա նաև նույնքան հաջող ընթացք։ Իսկ դա նշանակում է, որ ուսումնական տարվա արդյունքներով ունենալու ենք առավել մարտունակ բանակ և պատրաստ զինծառայողներ։ Հրամատային ճշմարտություն այս խորագիրն է կրում մեր հաջորդ տեսանյութը, որն անդրադարձ է Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտում իրականացվող մարտական հերթապահությանը։ Նշենք, որ ինչպես զորամասերի տեղակայման մշտական վայրերում, այնպես էլ պետական սահմանում զինված ուժերի ձմեռային ուսումնական փուլը մեկնարկել է տակ նապաստանշանով։ Նոր ուսումնական փուլը դիրքային ծառայության մեջ գտնվող պայմանագրային զինծառայողների համար նույնպես սկսվեց տակ նապաստանշանով, ինչն այստեղ հենակետերում սովորական ամենօրյա մի գործընթաց է, որն անշուշտ մշտապես ապահովում է անձնակազմի մարտական պատրաստության բարձր աստիճանը։ Այս եղանակով անձնակազմը երկրորդ բանակային զորամիավորման, պայմանագրային զորամասի հրաձգային գումարտակի ստորաբաժանումները կազմ ու պատրաստ աչալրջորեն հետևում են դիմացի բարձունքներին, հակառակորդի հենակետերում իրականացվող տեղաշարժերին։ Անհրաժեշտության դեպքում հրամ կազմին անմիջապես զեկուցվում է հակառակորդի դիրքերում կատարվող շարժերի առաջին հերթին ինժեներական աշխատանքների մասին։ Նախկինում 90-ականներին ադրբեջանցիներն այստեղ ակտիվություն էին դրսևորում, բազմիցս խախտում էին հրադադարի ռեժիմը, գործի դնելով դիպուկահարներին։ Արժանի հակառված ստանալով այժմ կարծես թե հանդարտվել են, սակայն պարբերաբար անկանոն նաև նպատակային կրակոցներ են արձակում, շարունակ հիշեցնելով իրենց գոյության մասին։ Մեր զինծառայողներն էլ համակ ուշադրությամբ հետևում են հակառակորդին, խստագույնս պահպանելով անվտանգության կանոնները։ Պայմանագրայինների անվտանգությունը մեծապես պայմանավորված է վերջին տարիներին հենակետերում կատարված լայնածավալ ինժեներական աշխատանքներով, իսկ խնդիրներն այստեղ հիմնականում կապված են անբարենպաստ բնակլիմայական պայմանների ուժգին քամիների հետ։ Ձյունը քշվում, լցվում է խրամատները, որոնք հարկ է շարունակ մաքրել, սակայն այս հանգամանքը բնավ չի անդրադառնում մեր զինծառայողների մարտունակության վրա։ Այո, մարտական հենակետերի ավակները, չնայած իրենց երիտասարդ տարիքին, արդեն դիրքային ծառայության զգալի փորձ են ձեռք բերել։ Ժամկետային ծառայությունը մարտական հերթապահություն իրականացնող մոտոարձակային գնդերում ավարտելով, նրանք այնուհետև ներգրավում են նմանաբնույթ ծառայության մեջ արդեն պայմանագրային հիմունքներով։ Այսպես նրանցից շատերն առանց դիրքերի իրենց կյանքն ու զինվորական ճակատագիրը չեն պատկերացնում։ Արդյունքում զինված ուժերի շարքերում ծառայում են փորձառու, ամուր ոգով տղաներ, հայրենիքի սահմանների հուսալի պաշտպաններ։
Հակառակորդն էլ իր հերթին լավ գիտի, ցանկացած ոտնձգություն անհետևանք չի մնա։ Եվ կարժանանա ինչպես առաջին գծում հերթապահող զինծառայողների, այնպես էլ հրետանային ստորաբաժանումների համարժեք ուժգին հակահարվածի։ Հայրենաց եզերքի պահպանությունն իրականացվում է բոլոր զորատեսակների համատեղ ջանքերով, համատեղ նպատակասլաց աշխատանքով։ Այժմ անդրադառնանք 2011 թվականի վերջին բանակում տեղի ունեցած դժբախտ դեպքին։ Այսպես, դեկտեմբերի 30-ին ջրծաղիկ հիվանդությունից մահացել է Շիրակի մարզի Սպանդարյան գյուղի բնակիչ ժամկետային զինծառայող Հայկ Խաչատրյանը։ Պաշտպանության նախարարության կողմից խորին ցավակցություն հայտնելով Հայկ Խաչատրյանի հարազատներին, միաժամանակ ցանկանում ենք նշել, որ հասարակության շրջանում դեպքի արդիվ տարաբնույթ ասեկոսներ են շրջանառվում։ Ըստ այդ ասեկոսների, ժամկետային զինծառայողի մահվան հիմնական պատճառը եղել է բժիշկների անտարբերությունը։ Թե որքանով են բժիշկները մեղավոր, կպարզվի հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում, բայց մինչ այդ ջրծաղիկ հիվանդության բնույթի, ինչպես նաև տվյալ դեպքի վերաբերյալ, հենարան AM կայքի թղթակցին պարզաբանումները տվել Հանրապետության գլխավոր համաճարակաբան Արա Ասոյանը, իսկ Զինուժ հեռուստացրագրին զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմաբժշկական վարչության պետ գնդապետ Արտաշես Փարսադանյանը։ Ջրծաղիկը այն հիվանդությունն է, որը հաճախ չէ իհարկե, տարին մեկ անգամ, երկու տարին մեկ կամ երկու անգամ մենք ունենում ենք ցավոք սրտի մահվան դեպքեր։ Եվ ցավով ուզում եմ նշեմ, որ չնայած ինքը ջրծաղիկը, ինչպես նաև կարմրուկը, կարմրախտը, քութը, շախոզուկը, նրանք համարվում են մանկական ինֆեկցիոն հիվանդություններ, և այդպես էլ կա, բայց մեծ ասակները ավելի ծանր են տանում։ Եվ երբ մենք վերենք լուծում այդ մանկական վարակիչ հիվանդություններից մահացությունը, մեծահասակների խումբը մոտ 70-80% է կազմում, որտեղ մեծահասակները կարծես պատրաստ չեն այդ վիրուսի հարձակմանը և ավելի ծանր են տանում, ինչը և մենք ունենք կոնկրետ այս դեպքում։ Ջրծաղիկի դեպքում, այդ որ բժիշկները ասում են ինկուբացիոն շրջան, թաքնված շրջան, տևում է մինչև 3 շաբաթ, մինչև 21 օր։ Եվ ցանկացած բուժի հիմնարկ, ես ձեզ վստահեցնում եմ, հենց որ տեսնում է իրեն մոտ պարկած հիվանդի մոտ ջրծաղիկի առաջին իշտ նշանները, այդ բշտերը, հա, պապուլա կամ վեզիկուլաները, նա անմիջապես մաքսիմալ արագ տեղափոխում է, ինչու, որպեսզի իր հիվանդանոցում վարակ չտարածվի։ Եվ այս զինվորը հենց այդ տարբերակով, հենց որ նրա մոտ նկատվել է ջրծաղիկի առաջին նշանները, նա անմիջապես տեղափոխվել է։ Սա հենց այն վիճակն է, որ գրեթե բոլոր օրգանները ախտարված են։ Սա այս վիճակը երեխայի մոտ կոչվում է ԴՎՍ համախտանիշ էր զարգացել, ԴՎՍ սինդրոմը դա կոչվում, որ իրոք բոլոր օրգանները արյունազեղված են, այդպես ասեմ։ Նոր ինֆեկցիոն հիվանդանոցում որոշվել է, որ հիվանդի մոտ կա ջրծաղիկ, նրա վիսցերալ ձևը, այսինքն ներքին օրգանները ախտահարող ձևը, ջրծաղիկային էնցեֆալիտ, ծանր ինտոքսիկացիա, ԴՎՍ սինդրոմ, հեմորագիկ զարգացումներով։ Իսկապես, զինվորի մոտ շատ արագ, սկսեք կայծակնային արագությամբ, որ ընդունված է բժշկության մեջ, զարգացել է ջրծաղիկի այս տարատեսակը։ Ի սկզբանե, որը ոչ թե ջրծաղիկի բարձրությունը համարում, այլ ջրծաղիկ հիվանդության այլ տեղակայումը, որը կոչվում է վիսցերալ։ Նա կարող է ախտահարել որովայնի բոլոր օրգանները, կրծքավանդակի օրգանները և կենտրոնական նյարդային համակարգը, ինչպիսին գլխուղեղն է, որի նշանները այս զինվորի մոտ եղել են։ Զարգացումները շատ արագ են եղել, իհարկե կանխարգելիչ բուժիչ միջոցառումները համապատասխան են ամբողջովին և այսպես ասած կոմպլեքս, ներառելով ժամանակակից բոլոր թեորիաները, բուժումները, այնուամենայնիվ այս հիվանդությունը որպես տարատեսակ ջրծաղիկի, իրա ընթացքով, էությամբ, բուժմով, նրան տակտիկական մոտեցումով և ելքով անկանխատեսելի է։ Մենք նախկինում էլ ունեցել ենք նման հիվանդ 2011 թվականին նույն նոր ինֆեկցիոն հիվանդանոցում, ոչ զինվորական, երկու այսպիսի հիվանդ և երկուսն էլ այսպես ասած վատ վախճանով։ Անմիջապես եղել է պաշտպանության նախարարի հրաման, ստեղծվել է հատուկ անկախ հանձնաժողով, պրոֆեսոր Բենիկ Նիկոլայ Հարությունյանի գլխավորությամբ, հանձնաժողով, որտեղ ընդգրկված են և զինվորականներ, և Հայաստանի Հանրապետության գլխավոր մասնագետները։
նախնական տվյալները արդեն պարզ են, բայց կարծում եմ, որ հանձնաժողովը կարողանա ճիշտ որոշում կայացնել հիվանդության, նրա ընթացքի բուժման և մյուս, այսպես ասած, հարցերի հետ կապված։ Հանձնաժողովը շուտով աշխատանքները կամփոփի 1-2 օրվա ընթացքում և կներկայացնի տեսակետը։ Տեղեկացնենք, որ դեպքի արդիվ Պաշտպանության նախարարության քնչական ծառայության 4-րդ կայազորային քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 376 հոդվածի 2-րդ մասով։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է նախաքննություն։ Հավելենք նաև, որ այսօր Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ընդունել է Հայկ Խաչատրյանի հարազատներին լսել զինծառայողի մահվան հանգամանքների վերաբերյալ նրանց մտահոգությունները և ներկայացրել դեպքի կապակցությամբ հարուցված քրեական գործի և ծառայողական քննության այս պահի արդյունքը։ Պաշտպանության նախարարը Հայկ Խաչատրյանի հարազատներին հավաստիացրել է, որ դեպքի կապակցությամբ ստեղծված բժիշկների անկախ հանձնաժողովի եզրակացության և հարուցված քրեական գործի նախաքննության արդյունքում պարզվելու է զինվորի մահվան հանգամանքները, և եթե լինեն մեղավորներ, ապա նրանք կպատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Շարունակում ենք թողարկումը։ Հունվարի 10-ին Մոսկվայի Բոտկինյան հիվանդանոցում 88 տարեկան հասակում կյանքից հեռացավ խորհրդային միության հերոս հայազգի լեգենդար հետախույզ Գևորգ Վարդանյանը։ Նշենք, որ անվանի հայորդում մահվան կապակցությամբ նրա ընտանիքին ցավակցական հեռագիր է հղել Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Ցավակցություն հայտնելով Գևորգ Վարդանյանի հարազատներին ու մտերիմներին, նախարարը նշել է, որ մեծանուն հայորդու գործունեությունը դեռ երկար տարիներ կլինի հայրենիքի հանդեպ տածած սիրո և նվիրումի վառ օրինակ։ Երեկ էլ մեր հյուրասրահում հյուրընկալվել է լրագրող հրապարակախոս Գուրգեն Խաժակյանը, ով հրատարակել է 2 գրքույկ նվիրված Գևորգ Վարդանյան հետախույզի կյանքին ու գործունեությանը։ Հետախույզի մասնագիտությունը հեռու է ռոմանտիկ արկածախնդրությունից և իրականում նրա հիմքում դրված են ինքնամոռաց նվիրվածությունն ու քրտնաջան աշխատանքը։ Սրանք հենց լեգենդար հետախույզ Գևորգ Վարդանյանի և նրա տիկնոջ Գոհար Վարդանյանի խոսքերն են։ Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, Գևորգ Վարդանյանը խորհրդային միության միակ հետախույզն էր, ով ստացավ հերոսի կոչում իր կենդանության օրոք ոչ պատերազմական իրավիճակում և այդպիսով նաև մնաց ծպտյալ։ Այսօր մեր հյուրն է լրագրող հրապարակախոս Գուրգեն Խաժակյանը, ով լեգենդար հետախույզի մասին ունի 2 աշխատություն։ Բարև ձեզ, պարոն Խաժակյան։ Մտերիմ լինելով նաև Վարդանյանների ընտանիքի հետ և ծանոթ լինելով նրանց կյանքին և պատմությանը, ինչպես կարող եք գնահատել լեգենդար հետախույզների ունեցած դերը մեր հասարակության և նաև ռազմարվեստի զարգացման գործում։ Սա անդառնալի կորուստ էր։ Անդառնալի կորուստ էր ամբողջ հայության համար, որովհետև, ինչպես նշել է նախագահ Սերժ Սարգսյանը իր ցավակցական ուղերձում, նա մեծ հայ էր, մեծ հայրենասեր էր և երբեք Հայաստանի հետ կապը չէր խզվում, ավելին շատերը այսօր իմացան, նախագահ Սարգսյանի հետ ցավակցական հեռագրից իմացան, որ ձեր ծպտյալ լինելով 90-ական թվականներին իրապես օգնում էր պատերազմող Հայաստանին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության կայացմանը և ամրապնդմանը անգնահատելի խորհուրդներով։ Սա մեծ կորուստ էր, որտև մենք կորցրինք մեծ հայրենասերի, պայծառ մի մարդու, բարի մեծ և միաժամանակ համեստ։ Գևորգ Անդրեի Վարդանյանը մտնում է բոլոր ժամանակների 100 լավագույն հետախույզների թվի մեջ։ Անհավատալի է, 30 տարի ծպցյալ արդ երկրում աշխատելուց հետո 30 տարի անընդմեջ տիկնոջ հետ Կվարլևովն այ վերադարձել է, ինչպես ասում են, առոք փառոք հայրենիք և ստացել խորհրդային միության հերոսի աստղի։ Այսինքն, այսքան տարվա գործունեությունից հետո մենք միայն կարող ենք ծանոթանալ նրա առաջին շրջանի գործունեությանը։ Թեհրան 43-ը ինչով էր բացառիկ նրա գործունեության մեջ։ Այո, դուք իրավացիորեն նշեցիք, որ առ այսօր բացահայտված է միայն թեհրանյան շրջանը Գևորգ Վարդանյանի գործունեության, իր անվան հետ է կապվում ծախողումը հիտլերական Գերմանիայի մահապորցին դեմ Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի։ Այո, այդ երիտասարդ հայրենասերների, որի ղեկավարներ Գևորգ Վարդանյանը խումբը մեծապես օգնեց։ Իհարկե նա ունեի մի փայլուն ղեկավար, մի այլ հայազգի ականավոր հետախույզ Հովանես Իվան Աղայանցը, որը խորհրդային
հետախուզության ռեզիդենտներ, ղեկավարներ Թեհրանում եւ Գևորգ Անդրեիչին միշտ տանջում էի, թե երբեք վերջապես ասելու, թե Թեհրանից հետո ինչեր եք, արել նա ասում էր, որ գուցե 50 տարի հետո, գուցե 100 տարի հետո, իսկ բաներ կան, որ ընդհանրապես չեն բացահայտում, եւ ինքը ասում էր, որ թե Թեհրանից հետո արել են այնպիսի բաներ Եվրոպայում, մեռավոր արևելքում, տարբեր երկրներում, տասնյակ, գուցե եւ շատ ավել երկրներում են աշխատել եւ գործունեություն ծավալել, որոնք նույնիսկ համեմատել չի կարելի Թեհրան 43-ի հետ, դա է, եւ միայն մնում է կռահել, որ եթե սովետական տարիներին այսպես հայազգի ներկայացուցիչը միակն է, որ Խորհրդային Միության աստղն է ստանում, ունենք Աբել, ունենք Կին Ֆիլբի, նույնիսկ երևակայությունը թույլ չի տա գիտենալ, երանի թե իմանանք կոնե մի փոքր։ Պարոն Խաչակյան, ինչպես կարողացաք ծանոթանալ նման անվանի հերոսի հետ։ Շատ պատահական։ Մի քանի տարի առաջ Տերյան փողոցով քայլում էի եւ բնականաբար շատ էի լսել, կարդացել, այսինքն հասանելի, այսպես կոչված բաց ինֆորմացիան Գևորգ եւ Գուար Վարդանյանների մասին, եկե դիմանակալը գիտեի, բայց պատկերացրեք, ասենք փողոցով այդ միջորդին գնում եք եւ մեկ էլ տեսնում եք, որ բառացիորեն կենթանի լեգենդը քայլում է փողոցով, հա, դե խոնարվեցի, հարգանքի տուրքը տվեցի, դա շատ ինքնաբուխ էր։ Այն անհավատալի դժվարին իրադրությունները, որոնցից նա դուրս է եկել, նաև այն ամենահուսալի հավաքագրումը, ռուսերեն ասած վերբովկան, հնարավոր է ոչ թե փողի, միայն գաղափարական հենքի վրա, որը կարծես թե այսօր հետին պլան է մղվել։ Ես հասկացա, որ իսկապես մարդ պիտի հայրենասիր լինի, որ անի այն ինչ որ ինքը արել է։ Եվ Գևորգ Անդրեևիչը ասում էր, դա կարևոր չէ, այս պահին, այսինքն Խորհրդային Միությունն է, հետո Ռուսաստանի Դաշնությունը, որում շարունակեց գնդապետ Գևորգ Վարդանյանը ծառայել, եւ իհարկե մեր Հայաստանը, դա կարևորը, դա հայրենիքն է։ Ձեր կարծիքով անշուշտ կորուստն իսկապես անդառնալի է, բայց այդ կորուստը թեկուս մասամբ լրացնել հնարավոր է հենց ձեր ասած հայրենասիրական դասերի միջոցով, այն դասերի, որոնք մեզ թողնում են մեր անվանի իսկապես լեգենդար հայորդիները։ Կարծում եմ լավագույն հուշարձանը իր հիշատակին կլինի այսօրվա հայ սերունդին, մատաղ սերունդին այդ հայրենասիրական ոգով դասցարակելը։ Եվ հայրենասիրությունը դա վերացական բան չէ, դա առաջերտին լավ մարդ լինելն է, լավ պրոֆեսիոնալ լինելն է, բարգեշտ մարդ լինելն է, ապրելն է, չնայած բոլոր դժվարություններին այս քաղաքում, այս երկում պայքարելով պիտի ընդգծեմ, այստեղ ուրա պատրիոտիզմ չի, պայքարելով են բոլոր բացասական երևույթների դեմ, որոնք կան այսօր մեր հասարակությունում։ Սեպտեմբերի 21-ի Հայաստանի 20-ամյակին նվիրված այդ, ես ասել էի, հրաշալի զինվորական ռազմաշկերտի ժամանակ ես տեսա սովորական պարզ մարդկանց, որոնք առօրյա կենցաղային խնդիրներ ունեն, վեճեր ունեն, չգիտեմ, բողոքում են, որ սա ապրելու տեղ չի, դժվար է եւ այն, բայց ես տեսա նրանց ծափահարող դեմքերը, ես ինքս էլ էի, երբ մեր պարզ զինվորներն էին անցնում, այս ոգով պիտի արժե եւ պետք է դասակել եւ առաջերտին հայ զինվորին, որը այսօր կանգնած է սահմանին եւ անկախ Հայաստանի 20 տարվա պատմության ամենամեծ նվաճումը պատերազմում հաղթանակներ։ Այո, կան այսօրվա բանակում դժվարություններ, բայց մենք պիտի բոլորս մտածենք, թե ինչպես անենք, որ մեր հասարակության մեջ, որի արտացոլումն է բանակը, փորձենք դասցալակել Գևորգ Անդրեիչը իր օրինակով, սերմանելով կուլտուրա, հարգանք դեպի մեծը, դեպի հարազատը, այդպես էստեղ ենք ապրում, եթե էստեղ ենք ապրում, պիտի այդպես անենք։ Պարոն Խաչակյան, գնահատեցինք հայոց բանակի դերը մեր կյանքում, եւ ահա հունվարի 28-ին մեր բանակի ծննդյան 20-ամյակն է։ Այս կապակցությամբ ես ուզում եմ մի քանի խոսք ասել։ Ես շնորհավորանքի խոսքեր եմ ուզում ասել շարքային հայ զինվորին, առաջերտին շարքային հայ զինվորին, հիմա որ կանգնած է Խրամատում, աղթում եմ քեզ առաջերտին քաջ առողջություն, արիություն դու ունես, պինդ եղիր, հիշիր, որ տանը քեզ սպասում են։
Շնորհակալություն, պարոն Խաժակյան։ Սիրելի հեռուստադիտողներ, պատմության ընթացքում հայ ժողովուրդը միշտ էլ տվել է բազմաթիվ այնպիսի մեծեր, ովքեր բարձր են պահել հայի անունը ամբողջ աշխարհում։ Լեգենդար հետախույզ Գևորգ Վարդանյանն էլ այդ անուններից մեկն է, որով հպարտանում է ամբողջ հայ ժողովուրդը։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, իսկ վաղը կեսօրին հետևեք Զինուժի Կիրակնօրյա թողարկմանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։